Եվ այսպես մենք այժմ գտնվում ենք դեպքի վայրում՝ Յուրի Նիկուլինի անվան փորձարարական թատրոնի շենքի միջանցքում, որտեղ էլ տեղի է ունեցել դեպքը։ Եվ այսպես, քաղաքացի Անզերքյան, խնդրում եմ պատմեք, թե ինչպես եք հենց այստեղ բռնաբարել ձեր թատրոնի հավաքարարին, քաղաքացի Բադյանին։ Այդ օրը երեկոյան վերջացավ ներկայացումը։ Լիրարքա էինք խաղում։ Արայ Ալ Պաչինո, դու քո թատրոնից մի պատմի, դու կոնկրետ դեպքը պատմի։ Այդ օրը ես փոքր-ինչ գինովցած էի։ Գրիմյորկայից դուրս եկա և թատրոնի միջանցքում նկատեցի մեր հավաքարար ծյոց Կատյային, որը կռացած գործ էր անում։ Դե ոնց որ ես էսպես հետևից մոտեցա, հպարտ կանգնեցի ու բղավեցի. «Տիկին, ես ձեզ պետք է բռնաբարեմ»։ Տիկին Բադյան, ճիշտ ա ասում, բռնաբարելուց առաջ զգուշացրել, հա։ Այո։ Բա այդ դեպքում ինչի՞ չէիք փախել։ Ո՞նց փախնեի։ Դեմս պատն էր, հետևս էլ ինքն էր։ Այ էս աջ կողմի կորիդորով փախնեիր։ Վայ, էս ի՞նչ ես ասում, պարոն ոստիկան։ Սենց ո՞նց փախնեի։ Ստեղ արդեն մաքրել էի։